մեր զրուցակիցն է Պոլիտիկայում լրատվական կայքի գլխավոր խմբագիր Բորիս Մուրազին։ Բորիս, հայտնի դարձավ, որ փոխվարչապետից Տիգրան Ավինյանն է որոշել դատական հայց ներկայացնել լրատվամիջոցի դեմ, ինչն է պատճառը ձեր տեսակետից։ Իրականում կարծում եմ մենք ենք ստիպել, որ ինքը մեր դեմ դատական հայց ներկայացնի, մենք օրերս հրապարակել էինք կառավարության շենքում իր և իր մի քանի ընկերների կողմից մարիխուանա օգտագործելու տեղեկատվություն, օգտագործելու մասին տեղեկատվություն, և առաջինը մեր հրապարակումը անարձագանք էր, այսպես ասած, մնացել, երկրորդ հրապարակման մեջ մենք պահանջել էինք, որպեսզի Տիգրան Ավինյանը դատական հայց ներկայացնի մեր դեմ, որպեսզի մենք հնարավորություն ունենանք նաև փորձաքննություն պահանջել, հասկանալու համար իրականում նման բան եղել է, թե ոչ, բայց մենք վստահ ենք, որ եղել է, քանի որ մինչև տեղեկատվության հրապարակվել է, որ մենք հարցում էինք պատրաստել և ուղարկեցինք Ավինյանի գրասենյակ, այդ գրասենյակից ոչ թե կապվեցին մեզ հետ, այլ փորձեցին միջնորդ ճարել և միջնորդի միջոցով այնպես անել, որպեսզի մենք տեղեկատվությունը ընդհանրապես չհրապարակենք, ինչը մեզ համար ազդակ էր, որ տեղեկատվությունը մեզ հասած տեղեկությունը համապատասխանում է իրականությանը։ Այնուամենայնիվ հարցադրումներ են հնչում, որ չճշտված տեղեկատվություն է հրապարակվել, սա թերևս տեղեկատվության այն շրջանակներին է դասվում, որը գրեթե անհնար է ճշտել, որովհետև դժվար թե գտնել պաշտոնյա, ով կհաստատի, որ ինքը ծխել է։ Այս դեպքում ինչն եք դուք համարում, այսպես ասենք, ճշտված տեղեկատվություն և որոշակի փաստեր արդյոք ունեք։ Իրականում դա շատ հեշտ է ճշտել, մենք ինչի ասացինք փորձաքննություն ենք պահանջելու, սկզբում ենք խոսում ենք արյան փորձաքննության մասին, բայց ես հետաքրքրվեցի և պարզվեց, որ հնարավոր է արյան փորձաքննությունը մաքուր դուրս գա, անգամ մի քանի ամիս հետո, բայց անհնար է խաբել ԴՆԹ փորձաքննությունը, որը վերցնում է մազի փորձանմուշից, այնպես որ անհնար է, եթե դա այդպիսի բան եղել է, հնարավոր չի թաքցնել այդ ինֆորմացիան։ Դուք նշեցիք, որ փորձել են կապ հաստատել, որպեսզի տեղեկատվությունը ընդհանրապես չհրապարակվի, այնուամենայնիվ հրապարակումից հետո միջև դատական գործընթացի մասին Ավինյանի գրառումը հերկման տեքստ ուղարկվել է, ինչ ընդունված պրակտիկա է։ Մենք նաև մեր այսօրվա հրապարակման մեջ դա նշել ենք, զանգվածային լրատվության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 8-րդ հոդվածի պահանջների համապատասխան իրենք պետք է մեզ ուղարկեին հերքում մեր կողմից հրապարակված տեղեկատվության, չի եղել այդպիսի գրավոր հերքում, և վստահ կարող էին լինել, եթե լիներ նման գրավոր հերքում, մենք կմերժեինք և գրավոր կբացատրեինք ինչու ենք մերժում, որպեսի գործը այնուամենայնիվ գնար դատականացյան, քանի որ մենք կարծում ենք, որ իրականությունը հենց այդպես կարող է պարզվել, որտեվ շատ հեշտ է հրապարակել տեղեկատվություն, որը իրենց ձեռքը չի պարզել, որ հերքելու են, հասկանել է, չէ՞, որ Ավինյանը չէր ասելու, որ ես իմ աշխատակազմից ևս մեկ հոգի և մեկը, որը որևէ պաշտոնով կապված չէ կառավարության հետ, կառավարության շենքում թմրադեղ ենք օգտագործել, թմրախոտ ենք օգտագործել, պարզել, որ հերքելու էին, դրա համար դատական պրոցեսը կարծում ամենաճիշտն է, եւ ինչպես ասեմ, սա այն դեպքերի չէ, երբ որ փորձ է արվում լրացնել մամուլին դատական հաշվարկումից։ Իրանք փորձ արել են լրացնել մեզ միջնորդի միջոցով, բայց իրենց մոտ չի ստացվել, եւ իհարկե սա փորձ կարող ենք համարել ճնշման փորձ, եթե Ավինյանը չհամաձայնվի փորձաքննություն անցնել բժշկական, որտեղ դա կստացվի ուղղակի փորձում են մեզ պատժել դատարանի միջոցով, իսկ եթե իրանք իրենց իրական ցանկությունը նա է, որ ճշմարտությունը բացահայտվի, ապա ի՞նչ խնդիր կա այդ մազի ԴՆԹ փորձաքննություն անցնել, եւ եթե մենք սխալ տեղեկատվություն հրապարակած լինենք, իրապես այդպես ապացուցվի, ապա նաեւ պատրաստ ենք կրել օրենքի պատասխանատվությունը։ Դատական հայցում բացի այն, որ փոխվարչապետը նշել է, որ պետք է ներողություն խնդրի տեղի ունեցածի համար, այլ նաև դրամական պահանջի մասին է ընդգծել, շեշտելով, որ դա պետք է տրվի լրագրության ֆակուլտետին։ Ես կարծում եմ, փոխվարչապետ Ավինյանը չի կարողանա ուրախացնել լրագրության ֆակուլտետի գերազանցիկ ուսանողներին, կամ համենայն դեպս մեր հաշվին չի ուրախացնի և նրանց վարձերը չի փոխանցի, կարծում իրենք այսօրվա իրենց շրջապատում կգտնեն նախկին օլիգարխների, որոնք կկատարեն փոխվարչապետ Ավինյանի այս խնդրանքը և կվճարեն այդ վարձերը, հատկապես հաշվի առնելով այսօրվա մեր հրապարակած մեկ այլ նյութ, որ Տիգրան Ավինյանը լինելով ընդդիմություն ժամանակին, հետո երբ որ եղավ փոխվարչապետ,
պետք է հասցրել այդ ընթացքում նախկին իշխանությունների վառ ներկայացուցիչներից մեկին հոգուտ իր հիմնադրած ՍՊ-ի ստանալ 25 միլիոն դրամ պետական բյուջեի գումարներից եւ հետագայում այդ մարդը նշանակվեց գյուղատնտեսության նախարար, որը կարծես այսպես նյութական պարտքի փակելու ձև էր, հա։ Մի խոսքով պատրաստ եք դատական հայցել։ Նշանակ, մենք ենք պահանջել, որ դատական հայց լինի։